Այսօր ֆինանսների նախարար Սպարտակ Թևոսյանը խոսելով գալիք տարվա բյուջեի կատարման մասին խոստովանեց, որ տարվա առաջին կեսին ինչ-ինչ խնդիրներ կարող են ծագել։ Ծախսերը պլանավորել են ըստ եկամուտների, պահպանելով եռամսյակային համամասնությունները։ Ընդհանուր առմամբ եկամուտները ապահովում են առաջին հերթին աշխատավարձեր, թոշակներ, նպաստներ եւ այն բոլոր սոցիալական ծրագրերը, որոնք նախատեսած են 17 թվականի պետական բյուջեում եւ մնացորդային գումարները ուղղվել է այն ծրագրերին, որոնք որ ժամանակի առումով պետք է իրականացվեն։ Տարվա առաջին կիսամյակում կֆինանսավորվեն այն ծրագրերը, որոնք հետաձգել հնարավոր չէ, հայտարարեց ֆինանսների նախարարը գիրատեսչությունների ղեկավարներին զգուշացնելով, որ ընթացքում բյուջեի հոդվածների փոփոխությունների վերաբերյալ առաջարկներ չներկայացնեն։ Վարչապետ Արայիկ Հարությունյանը ֆինանսների նախարարին պաշտպանելով նշեց, որ այս տարի չնայած զգուշացումներին տարեվերջին հոդվածային փոփոխությունների վերաբերյալ հայտեր ստացել են եւ դրանք մերժվելու են։ Այս տարի չենք անելու և մյուս տարվա համար նախորդ զգուշացնում են ձեզ։ Փոփոխությունները հնարավոր կլինեն միայն այն դեպքում, եթե դրանք ուղղված են լինելու պաշտպանական բնագավառին և զինված ուժերին։ Ֆինանսների նախարարը նաև գերատեսչությունների բյուջեի հանդեպ ունեցած պարտականությունների մասին հիշեցրեց։ Յուրաքանչյուրը եկամուտապահովելու պարտականություն և հնարավորություն ունի։ 17 թվականին նախատեսել ենք համապատասխան այն գումարները, որոնք կառույցների կողմից պետք է ապահովեն։ Տարեվերջին իստուն վարչապետ Արայիկ Հարությունյանը խոսեց նաև 2016 թվականի արդյունքների մասին, նշելով, որ կառավարությունը կարողացել է կատարել իր հիմնական պարտավորությունը եւ ապահովել տնտեսական աճի ցուցանիշը։ Իհարկե նախնական է, բայց մենք հաստատ ավելի քան 9% տնտեսական աճ ենք ունենալու, պլանավորած բյուջետային մուտքերը եւ այլ եկամուտները օրենքի շրջանակներում ոչ միայն կատարելու ենք, այլ արդեն տեսնում ենք, որ ինչ որտեղ են ավելին է լինելու, քան այսօրվա պլանավորվածը։ Վարչապետը տեղեկացրեց, որ առաջկա օրերին կֆինանսավորվեն 2016 թվականի համար պլանավորված բոլոր ծախսերը։ Արդեն սոցիալական հիմնական ծախսերը կատարվել են, աշխատավարձները ավարտում ենք 1-2 օրվա ընթացքում ֆինանսավորումը, հիմնական ծրագրերը հիմնականով ֆինանսավորված են, եւ այսինքն կառավարությունը պատվով է կատարել իր առջև դրված խնդիրը։ Մնացածը այս մի քանի օրվա ընթացքում մենք կփորձենք ձեզ հետ միասին կյանքի կոչել։ Այսօր կառավարությունը ընդունեց 2017 թվականի տարեկան ծրագրերից ևս մեկը՝ երեխաների իրավունքների պաշտպանության ծրագիրը։ Ծրագիրն ուղղված է երեխաների իրավունքների, շահերի պաշտպանությանը, հանգստի, ժամանցի, սպորտային և մշակութային կյանքի կազմակերպմանը, երեխաներին տրամադրվող սոցիալական ծառայությունների որակի բարձրացմանը։ Արդարադատության նախարար Արարատ Դանիելյանն առաջարկեց առաջկայում քննարկել երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային կոնվենցիային միանալու հարցը։ Լուսինե Ավանեսյան, Մերժա Մարտիրոսյան, օր։